Որ այսպիսի իրավիճակ կստեղծվի, երկու արանքում եք Իհարկե չէի պատկերացնի։ Ուղղակի ցավում է սիրտս, որովհետև թիկունքից էլ հայեր են կանգնած դիմացն էլ։ Անթույլատրելի բան է սա։ Բան չունեմ ասելու անկեղծ ասում։ Եք պատկերացնում զարգացումները, այստեղ բախումներ հնարավոր է լինեն։ Ամեն կերպ անել ենք, որ չլինի եւ վստահ եմ ոստիկաններն էլ թույլ չեն տալու, որ բախումներ լինի։ Որովհետեւ ասում եմ, երկու կողմն էլ հայեր են։ Որևէ մեկը չպիտի սադրի, որևէ մեկը չպիտի թույլ տա իր զգացմունքներին։ Մենք եկել ենք աղոթք անելու եւ հանգիստ տուն գնալու։ Շնորհակալ եմ։ ABC Media-ի հարգելի հետևորդներ, ոստիկանները պատ են կազմել քաղաքացիների միջև։ Հավաքվածների մի մասը գոչում է հեռացիր, մի մասը մեծ մասը վեհափառի անունն է անընդհատ հնչեցնում։ Մենք վերջապես իրար տեսանք։ Հեսա զրուցենք։ Եկեք ժամերգությունից հետո էլի։ Բայց հիմա քանի իրար Հիմա գորգերում են, գորգերում են, չէ, հաստատ խոսեմ գորալու են։ Հանդարտ ավելի։ Տիկին Մելոյան, իրավական առումով, հա, ուզում եմ անդրադառնանք այս վիճակին,